Ես ենթադրում եմ, որ շարունակվի այս մտնոլորտը գնալով ավելի հետաքրքիր կդառնա մեր հանձնաժողովում, որը իհարկե ողջունելի է, եւ խնդրանք կամ առաջարկ, որ մենք միմյանց ելույթներին փորձենք գնահատական չտալ, ամեն մեկը իր մոտեցումներ ունի, նորմալ է, ոչ պարտադրի չէ, որ նույն բանը մտածենք ու հարգենք մեկս մյուսի տեսակետները, դրանից բոլորս կշահենք, միայն եւ ավելի հանգիստ մտնոլորտում կաշխատենք, որտեղ լուրջ աշխատանք ենք կատարում ու շատ նուրբ հարց է սա, ես ենթադրում եմ, որ գաղափարը այո Սփյուռքից է ծնվել, որտեղ Սփյուռքում բազմաթիվ կառույցներ կան, որոնք մրցակցության մեջ են, մեկը մյուսին չի ընդունում, մեկը մյուսին չի վստահում, դա նորմալ է այդ ամենի, չէ՞, իրոք ինչ-որ մի հատ մարդ է պետք, որը կարողանա այդ բոլորի հետ աշխատել. Այսինքն ինքը հարցադրում է, որ Սփյուռքից առաջացել է, ես ինքս դրա վկան եմ, այսինքն այնտեղ կան կառույցներ, որոնք ուզում են դոմինանտ դեր կատարեն, բայց իրականում Սփյուռքի 4-5%-ին են, որպես հեղինակություն այդքան տոկոսն աշխատորդի ընդունում, ականջալուր լինում են իրենց կարծիքներին, բայց որպես հեղինակություն չեն ընդունում, դա նորմալ է, ել չեմ ասում, որ մենք ունենք լոբիստական կառույցներ, որոնք ըստ էության Հայաստանի պետության առանձնապես շահերը չեն հետապնդում, նրանք իրենց նպատակներն ունեն, նորմալ է, կազմակերպություն են ստեղծվել, կան հակառակը, որ զուտ Հայաստանի պետության են փորձում, այդ բոլորը շատ հասկանալի է, եւ եթե աշխատանքի բնույթով դուք նման կարիք զգում եք, ես ասեմ, որ որևէ դիմադրություն մեր կողմից, իմ կողմից չի լինելու, ուղղակի պարտքս եմ համարում, ասում, դա շատ նրբանկատ խնդիր է, եւ նայած երկիր, նայած պետություն, նայած ավանդույթներ, նույն մոտեցումը դժվար իրականանա, բայց բոլոր դեպքերում ես համոզվել եմ ինքս, այո, ված չգիտեմ, կներեք անհամեստա Սփյուռքի ընդհանուր մտնոլորտը եւ ամենօրյա հագրեթե կապի մեջ եմ, եւ իրոք այդպիսի մարդու կարիքը կա, բայց ինչպես անել, որ այդ մարդու հետ այս թվարկածս կառույցներ աշխատեն, նուրբ հարցը դուք գիտեք, հիմա ես խելագարության կանխաբարկածից դուրս եմ գալիս եւ հասկանում եմ, որ կընտրվի պարկեշտ մարդ, կընտրվի հեղինակավոր մարդ, կլինի, այդ բոլորը հասկանալի է, եւ այդտեղ իհարկե այդ ընդունված ասել, խելագարության կանխաբարկած այս մեջտեղ է գալիս, ցանկացած հարց պետք է փակես, լուծում չունի, բայց նաև ես գտնում եմ մասնավորապես իմ համոզումը, որ դեսպանատները պիտի դուրս գան այդ աշխատանքից, Սփյուռքի հետ աշխատելու համար դեսպանատուն չի բացվում, դեսպանատունը պետության հետ աշխատելու համար է, եւ պետք է այդ Սփյուռքի բանը, այդ ամբողջ այդ խճանկարը բարդություններով հանել դեսպանատունից, չի նշանակում չկարևորել այդ հարցերը, այսինքն էս էլ հարց է, ու ես կարծում եմ, որ այսպիսի հարցերը պիտի լայն քննարկման արժանանան, չբերվի, օրինակ ես համոզված եմ, խորհրդարանի մեծամասնությունը խաջատեղյակ չի, բնական է, եւ պետք է նախորդի որոշման ընթացքում ինչ-որ քննարկումների, թեկուզ խմբակցությունների հետ նստել ու մանրամասնել, ինչն է դրդում այդ քայլին, վերջին հաշվում մենք ինչքան էլ խոսենք, վերջին պատասխան տվողը դուք եք Սփյուռքի հետ աշխատանքներում, եւ մենք պիտի ձեզ անթարաչ ենք, բայց դուք էլ պիտի իմ կարծիքով այս դեպքում ամեն մի խմբակցության հետ մանրամասն քննարկեք եւ տեսնեք ինչ դիմադրություն կա, ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ, քանի որ կշտամբանք եղավ, որ Սփյուռքի հետ կապված տեսլական չկա, ենթադրում եմ, որ իրոք նման գնահատական կարանք տանք, որովհետև որևէ մեկը դա այսօր չունի իրականում, պաշտոնապես ձևակերպված կա, բայց համաձայնություն ընդհանուր բոլորիս մոտ, որ այս ամերներ չունենք մենք, յուրաքանչյուրը իր տեսանկյունից է այդ հարցին նայում, այդ թվում ես Սփյուռքում, հետևաբար ես կարծում եմ, որ մենք այս նախաձեռնությանը ոչ թե արգելափակենք, եթե դրա կարիքն ունենք խնդրեմ, բայց ես համոզված եմ, որ դա չի աշխատելու, պարտավոր պարտի համարում զգուշացնեմ, որ եթե դա կաշխատի մի դեպքում, եթե իրոք տվյալ երկրի կառույցները եւ համայնքը գան այդ կարծիքին, որ դա լուծում է իրանց համար, լինելու են դիմադրու, ես ասում եւ ավարտեմ հետեւյալով, երբ որ ինչի ես ասում Հայաստան հիմնադրամը, պետք չի Հայաստան հիմնադրամը դիտել ուղակի փող հավաքելու կառույց, այդտեղ է սխալը, որտեւ երբ որ ես գործուղվեցի Սփյուռք ժամանակին Հայաստան համահայկական հիմնադրամի ձևավորման հետ կապված հարցեր ուսումնասիրելը, շատ անկեղծ ասեմ, այդ թվում նաեւ ուրեմն մեր տեսախցիկները գործում են, իմ մոտ այն տպավորություն ստացեց, որ ավանդական կառույցները դեմ էին դրան, իմ մոտ այդ տպավորությունը կար, որ այդ կառույցները դեմ են,
Նրանք ուզում են իրենց դերակատ, որտեվ իրենք շարունակեն կապ, իրենք օգնեն, բայց այդ դիմադրությունը կար եւ այն ժամանակ որոշում ընդունվեց, որ որպեսի խանդ չառաջանա, այլ քեզոք մարդիկ սկսեցին ներգրավել այդ աշխատանքներում, որոնք ուսակցական չեն, որոնք կոնկրետ ավանդական կառույց չեն ներկայացնում, եկեղեցի չեն ներկայացնում, հայրենակցական միություն չեն ներկայացնում, հեղինակավոր ոնցենք բժիշկներ կամ մարդիկ, որոնք իրենց հայրենասիրական վարքագիծը դրսևորել են եւ վստահություն ունեն։ Եվ այդ դիմադրող չակերտավոր կառույցները եկան այն կարծիքին, որ դա ճիշտ լուծում է։ Եվ այդ հիմա ես ասեմ, Հայաստան հիմնադրամի իմ պատկերացրած համակարգողը պիտի լինի այդ մարդը, որովհետեւ մենք Հայաստան հիմնադրամը չպիտի դիտենք փող հավաքելու կառույց։ Մենք դա գիտենք հիմնական կառույց, որը կապում է Հայաստանը Սփյուռքի հետ։ Եվ այդ հիմնադրամը, օրինակ, դեպքեր է եղել, երբ որ այն ժամանակ մենք Ֆրանսիայի մեծ արվաձաններից մեկում դպրոցը փորձում էր գումար հավաքել Հայաստանի համար, մենք ասենք ամոթ այս դպրոցը սարքեք, էսիչ վիճակը, պետք է Հայաստան փող ուղարկել։ Հենց այդ դպրոցը կարիք ուներ վերանորոգման։ Մենք ասենք սկզբից այս դպրոցը դուք վերանորոգեք, նոր մտածեք Հայաստանի մասին, որտեղ դպրոցից են ծնվելու են հայերը, որոնք կանգնելու են Հայաստանի մեջքին, կոպիտ ասեմ։ Ասած ես նաև, որ եթե հարմար գտնեք, մեկ անգամ եւս անդրադարձեք այդ գաղափարին, որ այդ թեկնածուն ներկայացվի այնտեղից արժանանա ձեր հավանությանը, ոչ թե միայն գաղափար, այլ նաև թեկնածուն։ Հենց իրենք ասեն, այս մարդու հետ մենք պատրաստ ենք աշխատել, ինքը չեզոք է, ինքը ընդունենք որևէ մեկի շահը չի, այդ շահերը որ կան ու հակասում են, միան նորմալ է Սփյուռքում։ Բայց եկեք ավարտեմ, ընդունենք նրանով, որ ըստ էության մենք վերջնական մեր տեսլականը, թե ինչ ենք հասկանում Սփյուռք ասելով եւ ինչ ենք հասկանում Սփյուռք հայերենի կապը, վերջնական ճշտված չի։ Ընդհանուր հայտարարի մենք չենք եկել, բայց քանի որ ամենաշատը դուք եք խորացած այդ հարցերում եւ ամենամեծ պատասխանը դուք եք կրում, ես հակված եմ օժանդակել ձեր նախաձեռնությունը, պարզ եմ արում նախազգուշացնել, որ կան այսպիսի խրթին հարցեր, որոնք պետք է քննարկվեն, միջև վերջնական վճռի ընդունումը։ Շնորհակալություն։